Դու կարաս շատ-շատ ասես, ես չեմ ընդունում հայ առաքելական եկեղեցին, ես գնում եմ միանամ ես ինչ աղանդին, կամ մի հատ նոր աղանդ եմ հիմնում, քո իրավունքն է։ Բայց դու ով ես, որ եկեղեցու կյանքում մտել ես մեր եկեղեցու կյանքի ներս, ուզում ես բան փոխես, ով ես դու արա։ Ես սա մասին հազար անգամ ասել եմ, կամ այդ սամազվանը տերտերը տով է, սամազվան ես։ Ով իրան կնքել է, նրանք էլ իրան բան են արել, կարգալույծ են արել, կնքողները հենց։ Այդտեղ ուրեմն Տեր հայր, Տեր հայրի կոչում տվողն էլ է եկեղեցին, կոչումից զրկողն էլ է եկեղեցին, դուք ով եք արա։ Դու կարաս ասես, ես թքած ունեմ եկեղեցու վրա, ես էս Աստծու էս ճանապարհն եմ ընտրել։ Հարգանքներս բոլոր կրոններին էլ, դաժե այդ բաներին էլ, այդ խմբերի անունները ոնց աղանդերին էլ եմ հարգում, եթե մաքուր հավատացյալ են։ Իրանք իրանց իրավունքը։ Հիմա կարաս էտաս դու միանաս մի հատ աղանդի կամ նոր աղանդ ստեղծես, նիկոլիզմի ինչ որ մի հատ աղանդ, քո իրավունքն է։ Բայց դու ով ես, որ մտել ես եկեղեցու կյանքը, ասես վեհապարը պիտի փոխվի։ Հələ մի հատ էլ զապիսներ չեք ամաչում Սրբազանի վրով, Արշակ Սրբազանի։ Ես այն անգամ էլ եմ ասել, հիմա էլ եմ ասում, Արշակ Սրբազան ջան, կողքդ կանգնած եմ ու ես հավատում եմ քեզ, ոչ թե դրանց, այդ զիբիլներին։ Կամ դուք ով եք, որ մարդու անձնական կյանքը զապիս եք անում, գցում եք արա։ Էդի ամենազզվելի բանն է։ Զապիսը հին էր ասում, բա տարածումն էլ էր հին։ Դուք չէ, ձեր մանգլավիկները չեն տարածում, արա։ Ձեր մանգլավիկներն են տարածում Facebook-ում, ով եք դուք արա։